Դավիթ Դանիելյանը Facebook-յան իր ջում գրել է խախոսերներ եւ ոչ այնքան։ Հանրային խոսույթում կա արեստական դասակարգում պայմանական խախոսերների եւ ոչ խախոսերների։ Խախոսերները հետադիմական են համարում ոչ այնքան խախոսերներին, իսկ ոչ այնքան խախոսերները դավաճան են համարում առաջիններին։ Սակայն այս արեստական բաժանումը ընդհանը թյուրում մտնում է։ Բոլորս էլ ուզում են խախ ապրել Մեր ընտանիքների կողքին վայելել ամեն պահը, ստեղծագործել, աշխատել հրաժեշտ դարձենք չկրել այս աշտերը ու կորուսները։ Սակայն խաղաղությունը մի տողրակով չես կարող լցնել ու বেরել կոերկիր։ Շախտալ երկրով մեկ ու վայելել։ Խաղաղությունը հնարավոր է պատերազմի պատրաստվելով։ Ո՞վ է ավելի շատ ձգտում խաղաղության, քան ས་խմանի զինվորը։ Նրա ծնողը ས་խմանի բնակիչ է։ Ո՞վ բայց այդ նույն զինվորը ամեն օր կանգնում է սահմանին եւ պաշտպանում մեզ ամեն պահ գիտակցելով patriotizm-ի վտանգը նա է երաշխավորը խաղաղանկի anime-աստեն պայմանական բաժանումները ու մեհադրանքները քանի որ խաղաղությունը ու պատերազմը միշտ կայլում են կողք-կողքի եւ այս դժվարին աշխարհական իրավիճակում առանապատիվ խաղաղությունը տրվում է միայն պայքարի միջոցով Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարություններին։ Իհեցնենք, որ Ֆրանսիայի նախագահն ասել էր, որ Ռուսաստան ապակայունացնում է Հարավային Կովկասը։ 5000 ռուս զինվորականներ ընդհանրադրաբար այնտեղ են սահմաներ աշխavorելու համար, բայց ռուսներն օգտագործել են այս հակամարտությունը, որը դարերի պատմություն ունի, ու Ադրբեջանի խաղն են խաղացել Թուրքիայի հետ Հայաստանին ցուլացնելու համար, ասել էր Մակրոնը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակի պատասխանում թվարկվում են այն գործողությունները, որ Ռուսաստանն արել է 2020 թվականի պատերազմից ի վեր ի փրտարած շրջանում հրադադար կայունություն ու խաղաղություն ապահчерջապակում ապահովելու համար։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ն իհարկե չի ասում, որ խաղաղարար ու փրկիչ ներկայանալու համար նախ պատերազմը պետք հրահրել Հայաստանի դեմ։ Խոսնակի փաստարկները կրկնելու կարիք չկա։ Երկու տարուց իվեր հայը սարանի ականջը սողոցած նույն մանդրաներն են։ Իրականում մանդրաների արժեքն այլ է։ Դրանք պետք է կարդալ ու հասկանալ ճիշտ հակառակը։ Եվ Իրաքոնությունը པարսկը դառնա բոլորի համար փաստագրված, թե Ռուսաստանի Դաշնության առաջին դեմքերի հայտարարություններով, թե Թուրքերի հետ համաձայնեցված կոնկրետ գործողություններով։ Մակրոնից առաջ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը հայտարարել էր, որ Հայաստանի միջազգային ուղեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալով որպես իրավարար, ինչն նա բացառիկության կարգով հավակնում էր 2020 թվականի պատերազմից հետո։ Նկատենք, որ այս հայտարարությունները, ինչպես նաև միջազգային համայնքի այլ հայտարարություններ, հետևեցին սեպտեմբերի 13-ից 14-ին Հայաստանի դեմ агреսիային։ Երբ արդեն անհնար էր չնկատելու տալ, որ Ռուսաստանի Դաշնությունն է նախաձեռնում եւ առաջնորդում Հայաստանի դեմ հարձակումները։ Եվ հատկապես այն բանից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության ՄԱԿ ԱԽ-յում տապալեց Հայաստանի դեմ agressiայի վերաբերյալ Ֆրանսիայի նախաձեռնած քննարկումները, Ֆրանսիայի նախագահը պնդել է, թե Ռուսաստանը միտումնավոր սադրում է հայ-ադրբեջանական հակամարտությունը Կովկասում եւ դրանից դուրս վիճակն ապակայունացնելու համար։ Այդ մասին Էմանուել Մակրոնն ասել է, Ֆրանսի երկու հերոստանկերությանը տված հարցազրույցում պնդելով, թե Մոսկվան թեժացնում է իրադրություն ադրբեջանի օկտին։ Ինչ է կատարվում Սահմանին վերջին երկու տարիներին։ 5000 ռուս զինվոր է ըստ հաղորդումների այնտեղ տեղակայվել Սահմանի անվտանգությունը յերաշխավորելու համար բայց ռուսներն օկտագորցում են 100 ամյակների պատմություն ունեցող ու հակամարտությունը եւ խաղում են ադրբեջանի խաղը Թուրքիայի մասնակցությամբ, որը պեսի ցուլացնեն Հայաստանը, որի հետ ծերթ հարաբերություններ ունեն։ Մոսկվան բացարձակ կանդունելու է, որակել Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը, ըստ որի դա վկայում է Ուկրաինայի հետ հակամարտության դրամաբանությունը հետխորթային այլ պետությունների այդ թվում Հարավային Կովկասի վրա տարածելու փորձերի մասին։ Ֆրանսիայի նախագահի անհետ հետ մտքերը վկայում են, որ Փարիզը շահագրգռված չէ տարածաշրջանում Կայուն խաղաղության նկատմամբ ասելը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակը։ Մարիա Զախորովան Ստանդարտ կոչերից բացի՝ի տարբերություն Ֆրանսիայի վճռորոշներ դրում է ունեցել 44 օրյա պատերազմը կանգնեցնելու Ղարաբաղում խաղապահներ տեղակայելու փաստականներին վերադարձնելու դիերը փոխանակելու գործում։ Ռուսաստանի merzavor Ադրբեջանի ու Հայաստանի հետ հարաբերություններում սեփխրելու Փարիզի փորձերը դատապարտված ընտապալման Պնդելը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակը 44 օր պատերազմից հետո Ֆրանսիայի իᱧախագահը առավել ակտիվ դեր է ստանձնել տարած ճորճանում մի քանի հանդիպում ունենալով Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդների հետ։ Վերջին անցած շաբաթ ប្រահայում Եվրոպական խորհրդին ղեկավար Շառլ Միշելի մասնակցությամբ։ Կառակոմ այս հանդիպումից հետո Եվրամիությունը որոշեց փաստահավաք առաքելություն ուղարկել Հայաստան-Ադրբեջանի հետ ցամանի երկայնքով աջակայելու ազմանացման աջակցելու համար։ Երկու օր առաջ ՀՄՏ սպաները Հավանություն տվեցին այդ առաջարկին այսօր արդեն Երևանն է ժամանում հատուկ տեխնիկական խումբ դիտորդների թեկակային վայրերն ու ճափորոշիչները ճշտելու համար ասել է Հայաստանի փոխարտգորձնախարար Պարուիջ Հովանեսյանը Կապայմանավորվածություն միջև տարևերջ Ադրբեջանի հետ ստորագրել խաղաղության պայմանագիր դելիմիտացնել հայ-ադրբեջանական սահմանը։ Հանրային հերթաអង្គերության եթերում 3-3-ոյան երեք հայտարարել է հայաստանի անվտանգության խորթի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը եւ Ադրբեջանի նախագահի օկնականի հետ հստակ քայլեր են նախանշել խաղաղության հասնելու համար։ Անցած ամսա վերջին հայտարարել էր Արմեն Գրիգորյանի եւ Հիքմետ Հաջիևի հանդիպումը Վաշինգտոնում կազմակերպած ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդականը։ Թե ինչ քայլեր նկատի ուներ Բայդենի խորհրդականը Սալիվանը ճարց չեր եւ ահա երկու շփաթանց Արմեն Գրիգորյանը խոսում է արդեն ձեռք բերված պայմանավորվածությունների մասին բայց եւ հայտարարու մեխանիզմների հարցում չկա հստակություն դելիմիտացիան եւ ղաղաղական պայմանագիրը փող կապակցված են ասեմ ինչու է սա նաեւ տեղի ունեցել հայաստանի մտահոգությունը շառնակում է մնալ այն որ ադրբեջանը ղաղաղական պայմանագրից հետո այսպես կոչված դելիմիտացված սահմանի պատրվակը կարող է օգտագործել հայաստանի վրա հարցակվելու համար դրա համար նաեւ հստակ կեցրել ենք այդ հարցը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանա դելիմիտացիայի ընթարկվել է 1920-ին թվականին եւ կարելի ասել Հայաստանի եւ Ադրբեջանի դելիմիտացիոն գործընթացը ավարտվեց այստեղ մնումը մենք փոխադարձ համաձայնության ցանկ որտեղ ենթանում ենք որպես հիմք ապավագրենք Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքը Եվ առաջ շարժվենք նշել է Գրիգորյանը, եթե ընդամենը 4 ամիս առաջ հայստանցի պաշտոնյաները ըմբնում էին, որ խաղաղության բանակցություններ սկսելու համար կարևորում են Լեռնային Ղարաբաղի վերջնական կարկավիճակի որոշման հարցը, ապա Բաքվի կտրուկ մերжումներից հետո այժմ նրանց Բարապաշալից կարկավիճակը բառը դուրս է եկել։ Ադրբեջանի հետ բանակցող հայստանցի պաշտոնյաները խաղաղության պայմանագրի գործընթացն ու Ղարաբաղին առնչվող հարցերը տարանջատում են։ Ղարաբաղը հիշատակում են։ Բաքու-Ստեփանակերտ քննարկումների համատեքստում այն դեպքում, երբ Ադրբեջանը ամենաբարձր մակարդակով մերժել է այդ գաղափարը։ Ընդ որում Արմեն Գրիգորյանը ըստ Պնդում էր, հարցը քննարկվել է նաև Ղարաբաղի իշխանության հետ։ Բալանսությունների մտեցումն այն է, որ խաղացան պայմանագրով մենք կարկավորում ենք Հայաստանը Ադրբեջան հարաբերությունները։ Իսկ Լեռնային Ղարաբաղի mass-ով մենք շարունակում ենք բանակցել ինչպես մեր գործընկերների հետ։ Այնպես էլ բոլոր խաղացողների հետ, որպեսզի ստեղծենք միջազգային մեխանիզմ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև լարումների եւ անվտանգության հարցերը քննարկելու mass-ով ընդգծել է Գրիգորյանը։